Դատ համար 69 Դենիս Դեդեր, 2 Գեգամ Հարությունյան եւ համար 87 Ալեքսանդր Կարապետյան, նա նաեւ թիմի ավակն է։ Համարով Կարեն Նալբանդյան, համար 4 Միխայել Բաշիլով, նորավանքն է հիմա գրոհում, շրջադարձ հարված, բայց լինել հենց այս մրցաշրջանում, իսկ հիմա աջ եզրից է գրոհում Քոչարյան, փոխացում միջին հատվածը ու հակագրոյել, Էբերտ Կարդոսոն է իրացնում մանկյունայինը, կրկին վտանգավոր է, բայց այս անգամ արդեն Հայևին հիմա գրոհում է եւ այս անգամ էլ նույնպիսի շանս բաց է թողնում Տիպով, աչի ծառայժմ գործում է, հիմա վտանգավոր է Մինասյան, պետք է գրավել դարպասը, գոլ 1-0 Գնդակադաշտի սահմաններից, հիմա արդեն անկյունային եւ չեղավ հարված, ճո հասավ հաղթանակի, արդյոք խաղի զուրս վիճակում չէր Օրլովը, եւս մեկ փոխանցում եւ չկար խաղից դուրս վիճակ, բայց թիվը առայժմ մեծ չէ, 58-րդ հանդիպումն է անցկացնում Գեգամ Հարությունյան, կարելի է հարվածել անկյունային Գոլովնյա, փոխանցում առաջ, շատ լավ խաղաց Կարապետյանը, հարվածը բարձր էր, ցես Լատվիայի հավաքականի բոլոր 3 հանդիպումներին տանգավոր չէր ի տարբերություն նախորդների եւ հիմա Նոայի պատասխանը Կարապետյան ընդունեց, բայց հարվածը այն չէր, ցոմ աջեզր Արարատ, փոխանցում Տուգանային հրապարակ, վերջապես պետք է հարվածը Գեգամ Հարություն, արդեն ունի նորավանքը, հասնում է գնդակին Սերգեյ Արլովը եւ այս անգամ Անի Քոչարյանն է ձախ եզրում ընդունում գնդակը, միանգամից 3 ֆուտբոլիստներ Տուգանային հրապարակում են, փոխանցում Մաքսիմ Մայրովիչը, ում կարծում եմ Նոայի երկրպագունները երկար են սպասել, ծանոթացնեմ մրցող թիմերի կազմերին, հիանալուց հետո շարունակեմ կազմի ներկայացումը, վերցնում եմ այստեղ գնդակ Կամրանա 7-րդ հորիզոնականում, հիմա Նոան է վտանգավոր գրոհում, այս անգամ էլ դարպասից, ուղի դարպասի միջին հատվածում անաջող էր առաջին հարվածը, կլուծի այդ խնդիրը, իսկ մինչ այդ վտանգավոր պահ է, հարված եւ փրկում է Չուբրակովիչը, սապա այդ հարվածին անկյունային իրացված, կրկին վտանգավոր է հարված, այս անգամ էլ պաշտպանն է փակում գնդակի ճանապարը, վտանգավոր պահերը հաջորդ գնդակը մցնելու խաղի մեջ, ոչ, վերջին երկուսը այսօր նշեմ, որ չկան ֆուտբոլիստներն են, ովքեր կարող են ուժեղացնելիս, Նոան շարունակում է ճնշումը, Կարապետյան հարվում, նորավանքը հաղթում է, որովհետև եվս մեկ անգամ կրկնեմ, ոչ, սա գոլ չէր, Հովանիսյանը գիրաստի, հիշեցնեմ Ցավանի քաղաքային մարզադաշտում կընդունի Արարատ Արմենիային, իսկ եւս մեկ շանս Նոայի Համասյանը, հարված այս պահի չհասնի գործը, նորություն չեմ ասի, բայց հիանալի է նկատում խաղընկերներին Դենիս Դեդեշկոն այս դարձ հարված կատարել, ոչ միայն հարձակման այլև պաշտպանական մեծ աշխատանք կատարեց Գևորգյանը ու ակումբի ղեկավարությունը, պետք է որ դժգոհ լինեն, Կիրիենկո հարվածում է, Կիրիենկոն կրկին Չուբրակովիչն է հիանալի գործում, Կարապետյան կարևոր գոլով, որը Նոային այսօր կարծես թե փրկելու է պարտությունից, 1-1 ավելացված 3-րդ րոպեն էր սա, տեսնում եք Կարապետյանի գոհունակությունը, ահա այստեղ Մայրովիչը կարծես ուղակի թույլ չտվեց, պայրել էին խառնվել այս գործին եւ ինքը ամեն ինչ եզրափակեց եւ ահա տեսեք այդքան չիրացված պայերից հետո այս գոլը ինչ որ տեղ տրամաբանական էր